Los Angeles County Mental Health Department-ը ARTN շանթ հեռուստաընկերության եթերում սկսում է հոգեբանական ամենատարբեր թեմաներին վերաբերող կրթական հաղորդաշար։ Թեմաներ, որ առնչվում են մեզ եւ այն իրադրություններին, որոնցում հաճախ հայտնվում ենք մենք։ Մենք կօգնենք ձեզ գտնել բազմաթիվ հոգեբանական խնդիրների լուծման բանալին։ Միացեք մեզ շաբաթ եւ կիրակի օրերին կեսօրից հետո ժամը 3:30-ին։